Բարև ձեզ, մի հատ ուղարկեմ, բարև ձեզ, այսօր երաժշտություն չեմ դնում, մեկ վարկյան, sorry, տրիա, տեսարա, մեկ վարկյան շատ ներողություն սպասեցնելու համար, okay, մեկ, sorry, շատ բարի երեկո, գիտեմ, որ ուշ ժամ է, ներողություն եմ խնդրում, բայց այսպես առանձնապես չենք էլ քնել ու երևի չենք էլ քնելու, լրահոսին բնականաբար բոլորս ենք հետևում, մի փոքր փորձելու եմ անդրադառնալ, ես դեռ մի տեսակ իմ մոտ այդ պահն է, որ ես քանի որ ասում եմ գեոքաղաքականության վերլուծությամբ զբաղվելիս ցանկացած փորձագետի հիմնական նպատակը, հիմնական մոտիվացիան դա կանխումն է, դա եկող սպառնալիքը գնահատելն է, գնահատելը բոլոր աղբյուրները, դրա հնարավոր, դրա գործելավոճը, սպառնալիքի իրականացման, իհարկե ուշ չի, և պետք է այդ ուրեմն վերլուծականները ներկայացնելիս անպայման տալ ազդակները, ինչի վերաբերյալ ես ձեր գնահատականները շատ մեծ հաճախականությամբ ստանում եմ, լսում եմ մեսենջերով և կոմենտներով և այլն, և շատերը գրեցին այսօր, որ բայց դու ասում էիր, որ սենց արնելու ես կոմենքում, այս ոչ թե ես էի ասում, ես հենց դա եմ ուզում ձեզ ներկայացնեմ, որ դա ասում էր թուրքը, այդպես խոսում է թուրքը, այդպես պատրաստվում է թուրքը, այդպիսի դիվանագիտություն վարում է թուրքը, այդպիսի եսակենտրոն, այդպիսի ուրեմն իրենց շահերին իր քաղաքականություն վարում են մեծ պետությունները, այդպիսին է իրողությունը, և ես ուղղակի հոգնում էի այդ իրողությունը կրկնելուց, դա է ինձ ցավ պատճառում, որովհետև ես չգիտեմ ինչի է կտրտում, միգուցե ձեր մոտ է ինչ-որ բան, իմ մոտ հլը որ նորմալ է, ով է ջղայն, okay, ուրեմն պետք է միշտ Okay, եթե կապը հանկարծ կտրտվում է, շատ ներողություն եմ խնդրում, ամեն բան անում եմ, որ հանկարծ այդպիսի խնդիր չլինի, եթե լինի հանկարծ, ես դուրս կգամ նորից լայվ կմտնեմ, խնդրում եմ հետևեք, որովհետև հետո կրկին նույն հարցերը տրվում են, կտրվում է, մի հատ կարող եք ինձ գրել, Հայաստանում է կտրվում, կարող եք գրել որտեղ է կտրվում, մի վարկյան, մեկ վարկյան, եթե կարելի է, բարևներ ձեզ կրկին, հուսամ էլ չի կտրվում, մի հատ կարող եք ասել, եթե կտրվում է, էլի թե չէ, Okay. Լավ, փորձեմ հիմա, ուրեմն ես կրկնում եմ, որ այսպես բարդ պահը իմ համար, դա ընդունելն է, որ սա և կանխատեսելի էր, և հնարավոր էր կանխարգելել, կարելի էր խուսափել, եթե քաղաքական համակարգը իսկապես աշխատեր շատ նորմալ, և դա էր հիմնական իմ քննադատական մոտեցումը, ես առաջին իսկ օրվանից, առաջին իսկ պահից ներկայացրել եմ
հատկապես արտաքաղաքական վեկտորը։ Դա իմ մասնագիտականն է, ես երբեք դրա սահմաններից դուրս չեմ եկել եւ երբեք չեմ պարտադրել իմ կարծիքը որևէ մեկի վրա եւ ես միշտ ներկայացրել եմ ինչպես են կատարվում նման գնահատականները, ինչպես են կատարվում օրինաչափությունների հաստատումները տարածաշրջանային սեգմենտներում։ Այդ իսկ պատճառով թերևս իմ կողմից նվազագույն ընդունելի, կարելի ասել անընդունելի հայտարարությունը, որ երբևէ Նիկոլ Փաշինյանը կատարել է, դա եղել է Սանկտ Պետերբուրգի ֆորումում, ես գիտեք, ովքեր լայվերս պարբերաբար նայում են, ես անընդհատ հիշեցնում եմ, որ ասաց, որ գեոքաղաքականությամբ զբաղվողները վաղուց տեսել են, որ գեոքաղաքականությունը որևէ շահ չի բերում եւ ուրեմն մենք գեոքաղաքականությամբ չենք զբաղվելու։ Եվ այսինքն որքանով որ մենք այսպես նահանջ էինք գեոքաղաքական վերլուծությունների գնահատականների դաշտից կատարում էինք Թավշյա իշխանության սեգմենտի շղարշի ներքո, կատարում էինք դասական գունավոր հեղափոխության մեթոդաբանության բոլոր այս էլեմենտներով հանդերձ, այդքան ավելի էր առաջ գալիս թշնամին։ Հասկանում եք, փորձագետների գործը այդ հետ ու առաջը տեսնելն է։ Եվ ես այսօր խոնարհվում եմ մեր բոլոր զինվորների, մեր բոլոր գեներալների եւ ինչպիսի ցավով է խոսում հատկապես գեներալների մասին, երբ որ իրանց իսկապես հատկապես երբ որ Խաչատուրովին հապկից այդ ձևով, այդ կարգավիճակով հանեցին իր հետ այդպես վարվեցին, ինչու, որովհետեւ տեսնում եմ գնում եք զորակոչի կետեր եւ ես հավատում եմ 100%-ով մեր հաղթանակին, ես գիտեմ, որ ռազմի գործում մեզ հավասարը չկա, այդ է պատճառը, որ թուրքն էլ, ադրբեջանցին էլ, ամերիկացին էլ, մյուսն էլ, մեզ քանդելու համար, ահա այսպիսի հսկայական մի սարդոստայն է ստեղծել օպերացիաների, որպեսզի կարողանար մեզ պառակտել, որովհետև ապրիլյանի ժամանակ այդ պառակտումը չէին իրենք հաշվարկել, իրենք մտածել էին, որ փողի, նավթի ուժով, սպառազինելով իրենց բանակը մաքսիմալ կերպով, իրենք կգան, մի հատ բուկ անեն, մենք կվախենանք, չգիտեմ, կբսկտվենք, իրենք իրանց արշինով էին սկզբում մեզ չափել։ Հետո տեսնում են զորամասեր, զորահավաքականներ գնացող կանանց, տղամարդկանց, տեսնում են ամբողջ Սփյուռքից, ամբողջ ներուժով աշխատելու պատրաստ մի բռունցք դարձած Սփյուռք, տեսնում են Արցախ եւ արցախցի, որը կանգուն, աննկուն ոչ միտեղ չի գնում եւ հասկանում են, որ կերան իրենք, այն պահին, երբ որ Էրդողանը չէր կարողանում որևէ ոտատեղ ունենալ բանակցային գործընթացներում եւ Ալիևը ԵԱԿ համանախագահողների Մինսկի խորհրդի ներկայացուցիչների դռներն էր ծեծում եւ ԵԽԽՎ-ի դռներն էր ծեծում եւ լաց էր լինում ՄԱԿ-ի ամբիոնից եւ ասում էր ինձ պարտադրում են, որ ես ճանաչեմ Արցախի անկախություն եւ այլն, դա կատարվել էր, որովհետև սահմանը, մեր պետության սահմանը, առավել ևս նման սպառնալիքի տակ գտնվող իր գոյաբանական խնդիրները, ժողովրդագրական խնդիրները չլուծած պետության սահմանը չի սկսում միայն Հայաստանի Հանրապետության ֆիզիկական սահմանից։ Գեոքաղաքականությամբ, երբ որ զբաղվում ենք, պետք է հասկանանք, այո, երկրից սահմաններից ներս, երկրից սահմանների չափաբաժնով դու զբաղվում ես քաղաքականությամբ։ Գեոքաղաքականությունը աշխարհագրական քաղաքականությունը ինքը սկսում է աշխարհի բոլոր մայրաքաղաքներից, որտեղ որևէ կերպ լուծման է ենթարկվում քո հիմնական առաջնահերթ կենսական խնդիրը, այն է Արցախի հիմնահարցը։ Սա այն կետն է, այն մեծ, ուրեմն իրենց համար գորդիան հանգույց է, բայց մեր համար սուրբ սրբոց է, որից հանգուցալուծվում են մնացած մեր խնդիրները, շրջափակված սահմանները, էներգետիկ խեղդվածությունը, ատոմակայանի դեմ որոշակի գործողությունները, այսինքն այդ նույն էներգետիկ դիվերսիֆիկացիայի գեոքաղաքական ծրագրերը, որ Եվրոմիությունը ունի մեր տարածաշրջանում եւ ինչի հետևանքով դուք այսօր բոլորը տականատես եղաք չեզոք դիրքորոշում ունեցող Եվրոմիութենական Եվրոպայի խորհրդի հայտարարությունների, նրանց ստիպում է, որ իրենց գեոքաղաքական շահերը հետամուտ լինելիս իրենք դուրս գան, չէ՞ իրանց տարածաշրջանից, իրանք չեն ասում ենք մենակ Եվրոպայում ենք ու վերջ,
որտեղ ինչ խոսում են մեր մասին, ինչպիսի պլաններ, որ ձևավորում են մեր մասին, մեզ առհասարակ չի հետաքրքրում։ Տեսեք, իրենք Չինաստանին հասնելու համար այս ամբողջ մերձավոր արևելյան մեծ ծրագիրն են իրականացնում, ընդ որում ոչ առաջին ցիկլով, մի քանի ցիկլերով, հա, 50-ականներից դեռևս սկսած, որ հիմա եկել հասել ենք այս արդեն Իրանին խեղդելու պահին, որպեսզի Չինաստանի հանդեպ Եվրոատլանտյան այս միության ունեցած գեոքաղաքական ծրագրերը իրականանան, իրենք միայն խոսքերով չեն դուրս գալիս, իրանց պարլամենտներում ասում, մենք ցանկանում ենք մեր էներգետիկ դիվերսիֆիկացիան իրականացնել։ Խոսքով չէ միայն, այդ իսկ պատճառով մտնում են ՆԱՏՕ-ի անդամ երկիր են դառնում, այդ իսկ պատճառով իրենք սկսում են զինվել, սկսում են զինվորների պակասի դեպքում իգիլականների ամբողջ կոնցեպտն են մշակում, առաջին պրակտիկան Թալիբանի վրա են իրականացնում, այդ բոլոր ուժերին բերում են, համակարգում են այն տարածաշրջանային, այս ֆիքսված կետերում, որտեղից իրենք պետք է կոորդինացնեն այդ գործողությունները, այդ ստորաբաժանումների եւ դրան ուղեկցող ռեալ պոլիտիկի, այսինքն կյանքի իրողությունը թելադրող պայմաններում, որովհետեւ երբ որ պատերազմը այսպես շարունակվում է իր քայլերը կատարել, ինքը իր բանակով տեղից տեղ է գնում, այդ բանակը պետք է սնվի, այդ բանակը պետք է ապացուցի, որ իր գործունեությունը եկամտաբեր է այն հարկատուի համար, որը ֆինանսավորել է իր այդ արշավը, այդ իսկ պատճառով նրանք ներգրավում են թե նավթագազային, թե այլ ռեսուրսների առք-վաճառքով, այնտեղ իրենց կորպորատիվ շահն են առաջ բերում։ Այդպես են գործում այսօրվա պետությունները եւ ես շատ եմ զարմանում, այսօր ես քեզ Նիկոլ Փաշինյան կանվանեմ, այսօր ես մի օրը բացառություն ենքո Կլիչկեն չեմ ասելու, բայց դու գիտես որ դու այդ Կլիչկեն ես։ Ես դա անում եմ ոչ թե որ քո հանդեպ հարգանք ունեմ։ Ես այսօր հարգանք եմ մատուցում այդպես քո մասին խոսալով 14 կուսակցությունների 14 ղեկավարների, որոնք քեզանից կալիբրով բոլորը մեծ են, դաժան Էդմոն Չիկմարուկյան, որ այդ ոտերի արանքը տենց խցկվել է, այսօր հայրենասիրությունը հիշել է, ես չեմ դիմանալու, մեկումջ բզբզելու եմ ձեզ։ Բայց դու Նիկոլ Փաշինյան, այսօր որ կանգնել ես, աներեսաբար ազգային ժողովում, ընդ որում կարիքը չկար այդ թատրոնի, այսօր առհասարակ թատրոնի կարիք չկա։ Կանգնում ես ու ասում ես՝ «Մի հատ հələ տարածաշրջանին նայեք»։ Տղա ջան, դու տարածաշրջանին չէիր նայում, երբ որ Սանկտ Պետերբուրգի ֆորումում ասում էր գյուղաքաղաքականությամբ չեմ զբաղվելու։ Դու ինքդ ես հրաժարվել, հիմա եկել ես լեկցիա ես կարդում։ Նրանք էլ նստած քեզ ծափ են տալիս։ Չէ՞ հա։ Յարմիաս ով լայվանի ով Հելնինդից ինչ խոսա։ Ինչի մասին ես խոսացել։ Փորձագետների մի ամբողջ բույլ, ԱԱԾ-ի մի ամբողջ համակարգ։ Այսօր մի գեներալ Հայկ Քոթանջյան, որը քեզ այսօր մեծարգո վարչապետով ա դիմում, որ դու պետք է իրասնց իրեն քայլած խալուի վրա, ես սողալով պետք է քայլեիր։ Երբ որ նոր էր իշխանության եկել, հիմա արդեն ուշ է, չի օգնելու։ Ու պետք է հասկանաս, որ երբ որ դու արհամարում ես այսօր այդ հարցական նշանը որ տալիս ես, մենք ունենք այդ ռեսուրսը, որով մենք պետք է դիմակայենք այս խնդիրը։ Դու այսօր առաջին անգամ ես խոսում, որ մեր դեմ թուրք-ադրբեջանական միացյալ վտանգ է, 2 տարի գոռում եմ։ Ասում ես արդյոք ունենք այդ ռեսուրսը կար, կոչվում էր Սփյուռքի նախարարություն, մշակույթի նախարարություն, կոչվում էր Սփյուռքի կառույցների հետ, եկեղեցու եւ աշխարհիկ կառույցների հետ միաձայն նորմալ հարաբերակցություն լոբիստական դաշտից ոչ մի քայլի հետ, այսինքն այն այսօր որ կանգնում ես ամբյոնում գոռում ես ոչ մի քայլի հետ Արցախից։ Այդ ոչ մի քայլի հետը սկսվում է 2 տարի առաջ լոբիստական դաշտը, լոբիստական ֆրոնտը չթողելով։ Հարգելի տղամարդիկ ջան, Աստված մեզ ու ձեզ պահապան, որովհետև ձեր բասկի ուժով մենք կարողանալու վերհաստատել մեր իրավունքը, մեր հողի, մեր հայրենիքի հանդեպ։ Բայց նման զորակցությամբ, նման էնտուզիազմով, նման մոտիվացիայով պետք է հանդես գայիք բոլորդ, sorry, բայց պետք է ասեմ, երբ որ այդ մեր ինֆոպատերազմի, երբ որ լոբիստական դաշտի առաջնագծից մեծ հսկայական քայլերով հետ քայլ էր կատարում սույն կերպարը, որը դեռևս գեոքաղաքականությունից որևէ գաղափար չունի, որը սորոսական կառույցի աշխատողին ուղարկել է գաղտնի բանակցությունների ոչ միայն Ադրբեջանի հետ,
այլ նաև ունեցել է անձնական կապ Վաշինգտոնում Ադրբեջանի դեսպանի հետ։ Հիմա եթե դուք իմ կոշիկներով քայլելուց ելնեք, ոչ կաբլուկները, սպորտային կոշիկները, դուք կարողանայիք հասկանալ իմ ապրումները, հատկապես վերջին 3-4 ամիսների ընթացքում, երբ որ բացում էի Վաշինգտոնյան մամլո միջոցներում, իսրայելյան մամլո միջոցներում, նաև Բրյուսելում, հակահայկական, քարոզչական նյութեր, եւ այդ նյութերը հեղինակել էր հենց ինքը Վաշինգտոնում Ադրբեջանի դեսպանը։ Տարիներ շարունակ թրծված, շատ վարժ դիվանագետ, հստակ ձևով թուրք-ադրբեջանական մերձեցման քաղաքականություն վարող մի կերպար, որը եւ հանդիսանում է այդ տավուշյան դեպքերից հետո Հայաստանը որպես ահաբեկչական երկիր ներկայացնելու քարոզչությամբ, այդ դրա հեղինակն են այդ քարոզչության, Բրենդա Շաֆերի պասերով բնականաբար, ըստ որի մենք այդ հարավ կովկասյան գազային միջանցքի համակարգին վնաս ենք պատճառելու, այդպիսի հավակնությամբ ենք մենք ուրեմն հարձակվելու Ադրբեջանի վրա, այդ իսկ պատճառով ենք մենք տավուշում այսպես կոչված դիվերսիա իրականացրել եւ այս թեզը դեռևս 3 օր առաջ եւս շատ ակտիվորեն արաբական պրեսայում տարածվում էր եւ նաեւ Բրյուսելում ինչի մասին գրեցի, ամբողջ կոնցեպտը մշակվել է այդ անձի կողմից։ Դուք հարգելիներս այդ զգոնությունը, որ այսօր ունեք, պատրաստակամությունը, զենք բռնել, կանգնել հողը պաշտպանել եւ նայել թշնամուն եւ պոստը չլքել, այսինքն բացել ու տեսնել թշնամին ինչով է զբաղված։ Մեր նման մարդիկ կանգնում են Բրյուսելում, Ֆրանկֆուրտում, Աթենքում, Լոնդոնում, Մոսկվայում, տարբեր քաղաքներում բացում են դիտակետը ու նայում են, ով է այս քաղաքական գծի, այս հակահայկական քարոզչության հեղինակը, ինչու է նա այդպիսի քարոզչություն կատարում, ո՞րն է նրա նպատակը, եթե այդպիսի նպատակ է հետապնդում, ով է ֆինանսավորում այս նպատակը, ով է դրա հետևում, ինչպիսի ժամանակային հատված է ինքն իր համար սահմանել այդ նպատակին հասնելու համար։ Եվ մենք տեսնում ենք, որ դա պարզապես թշնամի պետություն է։ Եվ մենք ունեցել ենք վարչապետ 2 տարի, որի խորհրդարականը պաշտոնական եւ ոչ պաշտոնական դիրքում շփման մեջ է եղել այդ կերպարի հետ։ Ոչ մեր ԱԱԾ-ի հատուկ ծառայության ռեզիդենտուրան, որի մասին ես երազում եմ ունենալ, որը տարբեր սադրանքներ իրականացնելով հավելյալ ինֆորմացիա է ձեռք բերում այն նպատակով, որ այս մարդու մտահղացումը չհասնի իմ պետության ֆիզիկական սահմանին, որ իմ Արցախին, իմ Հայաստանին որևէ մեկը չփորձի ներկայացնելու որպես ահաբեկչական պետություն, որը արդեն ես 3 լայվում ներկայացրեցի վերլուծական Բրյուսելից, կարևոր վերլուծական, բրիտանական լոբիզմի միջոցով ներկայացված պրոադրբեջանական, որտեղ ներկայացվում է, որ Հայաստանի կողմից քուրդ ահաբեկիչներին, վարձկաններին Արցախ բերելը նախ եւ առաջ սպառնալիք է ներկայացնում Եվրոմիության, ուրեմն այս շահերին, որովհետև էներգետիկ դիվերսիֆիկացիայի նպատակը Եվրոմիության գեոքաղաքական ուրեմն օրակարգում իրենց համար ազգային շահ է, կենսական շահ է։ Նրանք ցանկանում են այդպիսով ժամանակ շահել շրջանցելով Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության, նույնիսկ նաև արաբական աշխարհի հումք արտադրող, արդյունաբերող եւ արտահանող պետություններին, որպեսզի ավելի քիչ քաղաքական կախվածության պայմաններում իրենք կարողանան նախապատրաստվել հաջորդ գեոքաղաքական նոր օրակարգի էվոլյուցիոն նոր փուլի թռիչքին։ Այն է ալտերնատիվ էներգիայի աղբյուրներին անցնելուն, որը փոխելու է թե ֆինանսական համակարգի վերաբերյալ տրամաբանությունը, առհասարակ ամեն ինչի մասին։ Դրա համար այս գեոքաղաքականությունը ինքը գիտություն է, որտեղ տեսեք ինչ համակարգային մոտեցում է, այդ մի Ադրբեջանի դեսպանից դուք կարող եք այսպես հանգուցալուծել մի ամբողջ նպատակային ուղղվածություն, որը հետամուտ է տվյալ Ադրբեջանի իշխանությունը, տվյալ ամերիկյան վարչակազմի պայմաններում, տվյալ թուրքական իշխանության պայմաններում, եւ դա պահանջում է որոշակի դինամիկա, այսինքն դա առաջնագիծ է, այսինքն դա պահանջում է, որ մասնագետները նստեն օր ու գիշեր, այ բացեն դիտակետը եւ տեսնեն ինչով է զբաղված թշնամին, ինչով է զբաղված իր գրասենյակում, այնտեղ ինքը այո փողկապով է, ինքը եվրոպական հագուստով է, ինքը
հրաշալի տիրապետում է անգլերեն եւ այլ լեզուներին, բարբերաբար օրինակ Բրյուսելում հանդիպումներ են անցկացնում Ադրբեջանի դեսպանատանը աշխատող, բայց Թուրքիայում կրթված եւ երբեմն թուրքական Կիպրոսում մեծացած 2 մետրանոց բավականին սիմպաթիչնի երիտասարդներ, շատ եվրոպական արտաքինով որոնք առավոտից երեկո անցկացնում են տարբեր հանդիպումներ, տարբեր լոբիստական շահերի ներկայացուցիչների, կորպորացիաների, դեսպանների եւ այլնների հետ, որպեսզի հասկանան մի կողմից, թե տվյալ պետությունները իրենց պետության հանդեպ ինչպիսի վարքագիծ են դրսևորում, ինչ մտահղացմամբ, եւ մյուս կողմից փոխանցեն իրենց պետության առաջնահերթությունները այդ պետության տարբեր պետությունների լոբիստներին։ Դա կոչվում է առաջնագիծ։ Եվ այնտեղ մենք պետք է ունենանք զորահավաք Մասնագետների զորահավաք, ինչից մեր սփյուռքը հարուստ եղել է եւ կա եւ կլինի։ Մենք ունենք այդ բոլոր հնարավորությունները այնպես անելու, որ այս պատերազմը չմտնի, այսինքն ես երբ որ Հապկում Խաչատուրովի դերի մասին էի խոսում էի Վիեննայի Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունների մասին, ոչ միայն ես, այլ մասնագետները եւս, բոլորի անունները միշտ նշել եմ պարբերաբար, միշտ կիսվել եմ, որևէ խնդիր չունեմ։ Okay? Երբ որ խոսում ենք այդ երևույթների մասին, արև կրակ երթում ենք ուտում, որ լավ, դուք էնտուզիազմով, էյֆորիայով փողոց եք փակել, սորսական, չգիտեմ ինչ չեք էլ ճանաչում, չգիտեք ով է, մենակ սրան մերժեք, նրան էս անեք, նրան էս ինչ անեք, էս կոմենկոմ, բայց կան օբյեկտիվ չափանիշներ, որոնք սահման պահելու գործառույթ ունեն իրենց ներսում, եւ դրանցից չի կարելի հրաժարվել։ Չի կարելի տանդ ներսից նստած քարով խփել պատուհանը ջարդել, հետո բողոքել, որ հարևանը քեզ տեսնում է դու ինչ ես անում։ Դրանից տոնուտ գող է մտնում, գողանում է։ Հա, քո վրա ինչ որ թիրախ է դրված պատուհանը ջարդած է, վարագույր չունես։ Այնպես որ ինչպես որ երեք ես ուրեմն Նիկոլի այդ երկրորդ ճառը մակում անվանեցի too little too late, ես հիմա էլ եմ ասում, այն ինչ որ դուք այսօր Մեռնելով ճիշտ ճառը սկզբում հայտարարեցիր, it was too little too late, եւ դու չհամարձակվես, երբևէ այս ամբողջ ընթացքում նախ ճիշտ ճառ էին գրել սկզբում ոչ ազգային ժողովում իր այդ ցնդաբանությունը, այլ ճառը։ Եվ երեկվա իր մակի ճառը 3 չառաջի օրվա, եւ այսօրվանը շատ ապրեք, ով որ գրել է դա։ Բայց իր ձեռքը պետքա բռնեք, չգիտեմ, այդ հպարտ ու չգիտեմ ինչ բառերը քոքից պետքա կտրեք։ Դու չհամարձակվես ինձ Սփյուռքում նստած հայիս, ասել Հայաստանի Հանրապետության հպարտ Սփյուռքի քաղաքացիներ, հպարտ ես արժանապատիվ քրիստոնյա հայ եմ։ Okay? Ինձ պետք չի քո հպարտությունը, ես քեզ չեմ սպասել, որ դու գաս ինձ հպարտություն բերես, դու այդքան չկաս։ Չկան նախկիններ, չկան նորեր, չկա հին Հայաստան եւ չկա նոր Հայաստան, չկա Թավշյա Հայաստան եւ չկա քո կուսակցության հոգաբարձուների խորհրդի անդամուհի հանդիսացող Լարա Ահարոնյանի նկարագրած միլիտարիստ, ագրեսիվ եւ պատրիարքալ տղամարդկանց Հայաստան։ Հայաստանը մեկն է եւ մենք մեկ ազգ ենք։ Եվ մենք ունենք շատ առանձնահատուկ եւ մեկ միասնական մշակույթ եւ հսկայական ժառանգություն, որը մերձավոր արևելքից հասնում է մինչեւ փոքր Հայք եւ հասնում է Արցախ իր ունեցած եւ միշտ պաշտպանած պետականությամբ։ Այդ բոլորը մերն է։ Դու չես կարող այդ բոլորը անվանել հպարտ ու անվանել դա քոնը։ Եվ ես այսօր տեսա միաբանվածություն մեր ընդդիմության կողմից։ Ես տեսա հրաշալի այս հայտարարությունը, որ ուղակի սենց երկար սպասված, ցավոք սրտի, ես ցավում եմ նրա համար, որտեվ ես տեսնում եմ, որ կարելի էր սա կանխել, երևի շատ երկար է տևելու, մինչև որ բազում մասնագետներ այս ցավի վրայով կարողանան էմոցիոնալ անցում կատարել, իսկ այն, որ մեր բանակը կկռվի ու կհաղթի, ես կես գրամ անգամ չեմ կասկածում, որտեվ մերը արդար կռիվ է, մեր հողի կռիվն է։ Ու այդ նույն ձևով, որ ես այդպես թուրքին նայել եմ, ինչով է զբաղված, ես գիտեմ իր վախկոտ նուտրոն, վախկոտ, որ պետք է այսպես դրսից պաչկեկով, այս լանդշաֆտից, այս լեռնային տարածքից ոչինչ չհասկացող, աղքատության շեմին ընկած ու ամբողջ կյանքում միայն պատերազմ տեսած, սիրիացի, պակիստանցի, լիբիանցի, հյուսիսաֆրիկացի պետքա բերի, որտեվ այդ մարդը չգիտի ինքը ուր է եկել է $500 համար, ամսական, այդ է թուրքը, որ ես իմ 10 միլիոնով, ես իմ մշակույթով, իմ ժառանգությամբ, ինքան վախ եմ իրան պատճառում, իրա Լոզանի համաձայնագրով, ինքը սենց ավտոբուսներով, սամալյոտներով, ինքը միս է ուղարկում մսաղած,
Էտա թուրքը։ Ու իմ համար абսուրդ էր, որ պետքա 2 տարի փորձագետներ ձեզ պատմեն ինչա թուրքը։ Այդ լավը որ դուք Նիկոլ եք սիրում, որ Նիկոլը որ սենց անտրամաբանական ելույթներ է ունենում, ես չեմ կարող որևէ պայմաններում դրանք տրամաբանություն համարեմ։ Չկա հեղափոխություն, չկա հեղափոխական նոր, չգիտեմ ինչ, չկա տնտեսական հեղափոխություն որպես այդպեսին, չկա կախարդական փայտիկ, կա իրար հետ աշխատելու ընդունակ, իրենց բոլոր տարաձայնությունները, բազմակարծությունները հարգելով հանդերձ, շատ դինամիկ, շատ գրագետ, խելացի, հին ազգ, էդ ենք մենք։ Դուք մեզ բերել եք ու ինչ-որ մի սորոսական զսպաշապիկի մեջ կապում եք ու ասում եք սա նոր հայն է։ Այդ նույն մարդը, որ հրաժարվում է մեր նախնիների հիշատակից, ինչ-որ մուննաթ է գալիս Տիգրան Թագավորի դեմ, այսինչի դեմ, գեներալներին հետապնդումների էր ենթարկում, այսօր հանկարծ գեներալ էր հիշել։ Չփորձվես դու պաշտպանության նախարարության եւ արտգործ նախարարության եւ ընդդիմադիր դաշտի նվիրյալներից ուղակի հսկա գործիչներից են կողմ ու հատկապես Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրից ու սահմանադրությունից են կողմ որևէ հեծանիվ փորձես մոգոնել կամ ուրիշի մոգոնած հեծանիվը բերես մտցնես հայ իրականություն չփորձվես դու չես կարա քո այդ աղանդավոր պլասկաստոպ վիճակով մտնես մեր վեհարանը շատ հին վեհարանը ու երբ որ դու կրկնում ես ուրիշի մտքերը, դու նախ ներողություն խնդրի, որովհետև դու սխալ ես արել, դու պետք է ասես, որ դու սխալ ես արել, որ դու սխալ ես խոսել, որ քեզ միգուցե ամերիկացիները կամ մյուսները Ալիևը, Էրդողանը, հա, ինչ որ բարձ են դրել գլխի տակ, որը ռեալ չի, որ դու քեզ պատկերացնում ես աննախադեպ փրկիչ, եւ որ դու Նոբելյան մրցանակ պետք է ստանաս, եւ որ մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպը չունեցող հեղափոխություն Այս ֆրազը հնչել է ԵԽԽՎ-ի ամբիոնից, հիմա ես չեմ դուք եք միջազգային փորձագետ նստել եք ու լսում եք սա։ Դուք հասկանում եք, որ չի կարելի այս կատեգորիաներով մտնել ուրիշի մանաստիր, չի կարելի մտնել Եվրոմիություն, ՄԱԿ, չի կարելի մտնել ԱՄՆ, չի կարելի մտնել Կրեմլ, այսքան անտուրաժով, ինչ որ մեջքի հետևում կապած կոնյակով։ Դուք պետք է ամբողջովին թավշյա տղաներ եւ աղջիկներ եւ այսօր ազգային ժողովում իմ լայվից ինչ որ էպիզոդներ թութակողներ հասկանաք, դուք պետք է հասկանաք, մինչեւ ուղնուծուցը պետք է հասկանաք, որ այս 2 տարվա բարդակը, որի հետևանքով մենք հասանք ստեղ, դրա հեղինակը դուք եք։ Ու դուք չեք լսել այս գործիչներին, որոնց հայտարարությունը ես կկարդամ ու որոնց հայտարարությանը դուք արժանի չեք։ Ողջներ ուժով սատարում ենք հայոց բանակին եւ աջակցում Հայաստանին եւ Արցախին 14 կուսակցությունների հայտարարությունը Հայաստանի Հանրապետությունում գործող 14 կուսակցություններ համատեղ հայտարարությամբ են հանդես եկել կապված սահմանային իրավիճակի հետ հայտարարությունը ներկայացնում ենք ստորիև Կոպտորեն խախտելով բազմիցս ստանձնած միջազգային հանձնառությունները 1994 թվականի հրադադարի մասին եռակողմ համաձայնագիրը, ինչպես նաև արհամարհելով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի համավարակի պայմաններում ռազմական գործողությունները դադարեցնելու կոչը, սույն թվականի սեպտեմբերի 27-ի առավոտյան ադրբեջանական բանակը Արցախի հետ շփման ողջ երկայնքով անցել է հարձակման։ Ադրբեջանը Թուրքիայի բացահայտ աջակցությամբ եւ խրախուսմամբ Արցախի հանրապետության նկատմամբ սկսել է լայնածավալ ռազմական գործողություններ, թիրախավորելով նաեւ բնակավայրեր եւ խաղաղ բնակչությանը։ Պաշտպանության բանակը հաստատակամ իրականացնում է հակառակորդին դիմակայելու իր առաքելությունը։ Այս բախտորոշ պահին առաջնային է համահայկական կարողականության մեկտեղումը եւ միասնական համազգային պատասխանը ագրեսորին։ Մենք Հայաստանի Հանրապետությունում գործող քաղաքական կուսակցություններս ողջ ներուժով սատարում ենք հայոց բանակին եւ աջակցում Հայաստանի եւ Արցախի հանրապետություններին միջազգային ասպարեզում բացահայտելու եւ դատապարտելու թշնամու հերթական ագրեսիան։ Կոչ ենք անում համայն հայությանը համախմբվել այս նպատակների շուրջ, ապահովելով ամուր թիկունք եւ միասնականություն։ Դիմում ենք միջազգային կազմակերպություններին, հանրությանը եւ պետություններին դատապարտելու հայ ժողովրդի դեմ սանձազերծած ադրբեջանա-թուրքական հերթական պատերազմը։ Հաղթանակը մերն է։ Ազատություն կուսակցություն, ազգային օրակարգ կուսակցություն, ազգային ժողովրդավարական միություն, ազգային ինքնորոշում միավորում, Բարգավաճ Հայաստան, Երկիր Ծիրանի, Ժառանգություն,
Լուսավոր Հայաստան, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն, Հայաստանի հանրապետական կուսակցություն, Հայ հեղափոխական դաշնակցություն, Հայրենիք, Հանուն սոցիալական արդարության կուսակցություն, Մեկ Հայաստան կուսակցություն։ Այս բոլոր ուժերում կտեսնեք մաքսիմալ պատրաստվածությամբ հսկայական կադրերի պաշար։ Սա է մեր ռեսուրսը, Նիկոլ Փաշինյան, որ այսօր մենաշնորելով ազգային ժողովի ամբիոնը, որովհետև նույնիսկ այն ավանտյուրան, որը կոչվում է Արցախի հանրապետության անկախության ճանաչում, դու ուզում ես որպես պատասխանատվություն բարթել այդ թերուսների վրա ազգային ժողովում, ոչ բոլորն են այնտեղ թերուս, բայց այն, ում վրա որ դու ստավկա ես դրել։ Են բոլորը, ովքեր իմ լայվերը նայելուց ասում են, այս աղջիկը ինչի է Սիրիայից խոսում, ինչի է Իրանից խոսում, ինչի է այսինչից խոսում, ու որ այն պոակը, որը 2 տարի պետք է հակաքարոզչություն իրականացներ Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ, չգիտես ինչու, գալիս էր իմ էջում ու ինձ էր անձնական վիրավորանքներ եւ այլն հասցնում, եւ նույնիսկ այսօր են եկել 2 հոգի։ Դուք պետք է հասկանաք, որ երբ որ դու այդ զայչիկի աչքերով կանգնում ես ու ազգային ժողովի ամբիոնից մենաշնորում ես կրկին, դու ել կինդ էլ, փոխարեն ազգային միասնության կոչ, որովհետև նման կոչը ճիշտ է, հասկանում եք, ընդդիմության, այս կոչս ընդդիմություն չի միայն, ցանկացած պետությունում, հիշեք ամերիկյան 911-ի աղետը, հիշեք ինչպիսի հսկայական կոնֆլիկտի մեջ էին հանրապետականները և դեմոկրատները, չէին համաձայնվում ընտրության արդյունքների շուրջ և քաղաքական զիջման հետևանքով էին հաշտվել, բայց իրականում մթնոլորտը կարելի էր ասել սառույց դանակով կարելի կտրել, այդ ձևի սառն էին իրանք։ 9-11-ի օրը Իշխանությունը ինքը մտնելով այդ փլատակների մեջ, հայտնվելով այդ վայրում, հենց ինքը իշխանությունը առաջին իսկ օրը, այսինքն քո ազգային ժողովի կապիկությունը ու քո կամերայի առաջ տեքստ կարդալը կարա սպասի, էգոցենտրիկ։ Կանգնում է փլատակների վրա ու ձեռք է մեկնում բոլոր ուժերին։ Բոլորին, այնտեղ մենք ասում ենք հանրապետականներ, դեմոկրատներ, բայց հասարակությունը շատ ավելի բազմաշերտ է եւ իսկապես հակահանրապետական, թեև եւ հակադեմոկրատ եւ հակահակա այնտեղ շատ բազմակարծություն հանդիսացող շերտեր, որոնք կարող են լուրջ տարերային, ուրեմն տատանումներ բերել իրենց հասարակության մեջ շատ են։ Բոլոր երկրներում Նույն Իսրայելում վերջերս, երբ որ այս աղետը կատարվում է, երբ որ կորոնավիրուսն է, երբ որ Պաղեստինի գործարքների եւ այլն, Նեթանյահուն իր ամբողջ կռիսությամբ հանդերձ, մինչեւ հիմա էլ ցույցերի տակ է։ Ձեռք է մեկնում, ինքը ձեռքը պարզում է բոլոր ընդդիմադիր ուժերին, եկեք ճգնաժամային կոալիցիոն կառավարություն կազմենք, մինչեւ որ ժամանակը իրադարձային առումով մեզ ցուցիչ հանդիսանա, թե մենք հաջորդ քայլը ինչ ենք անելու։ Իշխանությունն է նման քայլի դիմողը, ես դա եմ ուզում ձեզ ասել, իշխանությունն է դա անում, ու դու Նիկոլ, այսօր բացակայ էիր, քո վարչապետի աթոռից դու բացակայ ես այսօր ստանում, որովհետև այնտեղ բացակայում է ՔՊ-ն, եթե դուք իսկապես, այն ինչ որ այսօր դուք ամբիոնից խոսում էիք, այտենց ճոխ, նույնիսկ 1.5 միլիոն զոհերին էիք հիշել, Նույնիսկ հիշել էիք, որ Ադրբեջանում եւ Թուրքիայում ակազվիցի իշխում են բռնապետներ, 2 տարիա գոռում էին, որ այս լոբիստական գիծը առհասարակ չի օգտագործվում, չի խոսվում որևէ տեղ, որևէ հարթակում, մեռանք հիշացնելով, մեռանք ասելով, հա? Այսօր հանկարծ հիշել էիք։ Այդ տեղը չէր հիշելու տեղը, ազգային ժողովը չէր, ռազմական դրություն ես ուզում հայտարարել, ինչի կարիքը չկա, որովհետև կարելի է զորահավաք կազմակերպել առանց այդ վպնդրյոշների, որովհետև դու քո իշխանության մասին ես մտածում։ Այսինքն դա հաստատես, որպեսզի ռեպրեսիաները չշարունակես։ Դու դա չես անում մեր լավագույն շահերից ելնելով, դու չես անում սահմանադրության ոգուց ելնելով, սահմանադրության եւ օրենքի ուժով առաջնորդվելով, դու քո այդ մտքերով, որ այսօր կարդալու եմ հեսա, այդ քո եկեք պայմանավորվենքով եւ եկեք հստակորեն արձանագրենքով, մենակ դու կարաս այդքան բան հստակորեն արձանագրես ու ոչինչ չասես։ Այդ մենակ քեզ է տրված այդ տաղանդը։ Ու դու շատ լավ գիտես ինչի մասին է խոսքը։ Իշխանությունը նման տարերային պահերին առաջինն է, որ ոչ թե ռազմական դրություն է հայտարարում, որ իր աթոռին սոսնձի իր բավականին շատ քոր եկող հետույքը, այլ ինքը հայտնվի Արցախում, ոչ թե կնոջի ուղարկի հիվանդանոցներում, որպեսզի Ռիտա Սարգսյանի արած գործը կրկին թութակի պես կրկնի ու մենակ,
այլ դու զանգում ես մեր բոլոր նախագահներին, բոլոր վարչապետներին, որովհետև Հայաստանը դու չես ու դու մենակ չես, okay? Զանգում ես բոլորին, բոլորի տիկնանց, բոլորի ընտանիքներին, բոլորի կոլեգաներին եւ այլն, ովքեր հստակ դեր են ունեցել մեր բոլոր հաղթանակներում, որոնք դու հարցականի տակ նշելով, դնելով եւ ստեր պատմելով եկել ես իշխանության։ Ու պետքա բոլորով հայտնվեք Ստեփանակերտում եւ հուշկու հայտարարություն։ Այնտեղ չպետքա մենակ լիներ Աննա Հակոբյան, այնտեղ պետքա լիներ Աննա Հակոբյան, Բելլա Քոչարյան, Ռիտա Սարգսյան, Լյուդմիլա Տեր-Պետրոսյան։ Բոլորը միասին։ Էս ձեր քուչեն չի, էս քո պապու դուքանը չի, էս քո տունը չի։ Սա կոչվում է հայրենիք, պետություն, որը ունի սահմանադրություն։ Ջղայնիկները ուղարկվելու են աղբաման իրանց կոկոլի պես, կոկոլը չի մնալու հայոց պատմության մեջ, լավ ֆիքսեք, լավ իմացեք, որը դաժե մնա ես մնալու եմ ամենա այսեն տիժոլը արտիլերիա, որ իրա դեմ խոսացել է, էդ էլ իմ տեղն է, ու ես եմ այդ տեղը որոշել, որովհետև այն ինչ այսօր տեսանք, մենք տեսանք կրկին ամուսին, որը ամբողջ էկրանները վերցրել է դեռ երեկվանից, ասելով, որ ինքը Պետրոսի մոտ հիմա այնպիսի բացահայտում է անելու, որ վсё, Ադրբեջանը հեսա քանդվում է։ Հիմա ես քեզ ասեմ, վարչապետ ջան, եթե դու ունես այդպիսի տեղեկություն, որի լուսաբանման պահից իսկ այդ երկիրը քանդվելու է, դու ինչի չես հենց այդ օրը տալիս, այս ինչ մի տրեյլերներ ու չգիտեմ ինչեր, այսինքն մենք բոլոր փորձագետներով քեզ բոլորս ներկայացնում ենք, որ ահա սիրիացի վարձկաններ, այսքան թվով, այսքան օդանավներով, ահա թուրքական զինուժ, որը զորավարժություններից ի վեր չի լքել ոչ Նախիջևանի տարածքը, ոչ Ադրբեջանի տարածքը մի քանի կետերով, ահա շարունակաբար զորավարժություններ անցկացնող թուրքական բանակը, որը յուրաքանչյուր զորավարժության հետ միասին ավելի ու ավելի սարսափելիորեն մոտենում է մեր սահմաններին եւ դրա հետ միասին ավելի հուշկու է դառնում իր հռետորաբանությունը, իր հայկական քարոզչությունը, որը ինքը ամբողջովին կարողացել է ստեղծել այն լեգիտիմության բազայի վրա, որի վրա անընդմեջ 2 տարի աշխատել է, քանի դեռ քեզ լիֆտում ինչ որ տված երազանքներով քեզ պահել է այդ փշի վիճակներում, հասկանում ես, այսինքն նես չի որ երեք ինքը քեզ դավաճանեց ու դու երեք լուսաբանելու էր, ինքը ինչ քեզ կզծրել է լիֆտում, այդ օրից սկսած ինքը իր գործը առաջ է տարել, ինքը արել է իր ինժեներատեխնիկական համալրման աշխատանքները սահմանի վրա, ինքը Թուրքիայի հետ Արտգործ նախարարության, առևտրի նախարարության, պաշտպանության նախարարության մակարդակներով ամբողջովին սերտաճած է եւ իրենք էներգետիկ շուկայից դուրս են մղել Ռուսաստանի Դաշնությանը, բան, որը երբեք չէր ստացվել որևէ քո կողմից չսիրված, այսպես կոչված նախկինների կողմից, որովհետեւ դա կոչվում էր ռուս-հայկական սեպ ընդդեմ պանթուրքիզմի։ Ու դու դա չես ընդունել, իսկ այսօր կանգնել ես ամբիոնում, ամբաղ-զամբաղ դուս ես տալիս, թե բա թուրքական պետությունները, չգիտեմ, այս կոմ են կոմ, ապրես նստի երկու, լայվերս լսել ես, բայց չես հասկացել, քանի դեռ ջղայնիկ ես ուղարկումի մեջ, երկուս ես ստանում, որ օրը ջղայնիկ չուղարկես, խելոք նստես, սովորես, անես այն ինչ որ ճիշտ է, այդ օրը կասենք ապրես, պարոն Փաշինյան, մինչև այդ դու պրոստը կիկոլ ես, ու այս էլ քո ոչիլներդ են սրանք։ Որտեվ այստեղի ջղայնիկ դնողը հիմա պետք է Twitter-ում գցածելներ, YouTube-ում գցածելներ, ռուսական սայթերում, Facebook-յան գցածելներ, որտեղ ադրբեջանցիների հետ քալլա է տալիս։ Ոչ թե Հունաստանում քո լավի համար խոսացող մի հատ հայ աղջկա, հասկանում ես։ Հասկանում ես, որ դու Փչան Թոդորոս ես, դու Փչան Թոդորոսին տվել անցել ես։ Դու տվել անցել ես Փչան Թոդորոս, դու մի բան ես ասում, դու ուրիշ բան ես անում։ Եթե դու ունեիր Փաստացի, ապացուցված, այնպիսի մի տվյալների դոսիե, որը եթե դու հրապարակեիր եւ դրա հետևանքով Ադրբեջանի ներքաղաքական կյանքը հուսահատաբար կապակայունացվեր ու դու չես արել, էդ էլ է պետական դավաճանության սեգմենտ, հասկանում ես։ Այսինքն մենք ես չենք մոռացել, այս վպնդրյոշները շատ հետաքրքիր ձևով մենք հետո իմանալու ենք, այդ ինչպես է պատահում, որ Ադրբեջանում ԱՄՆ-ի դեսպանատունը, Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանատունը համաժամանակյա հայտարարություններ են անում, թե որ տեղերով չի կարելի իրանց, в общем, վերին արտիցորեն ամերիկացիներին, իրանց շունիկներին քայլացնել իրիկունները։ Այսինքն այս ամերիկա-թուրքական հետաքրքիր դիվերսիան, որը պայքարի է գնում ռուս-թուրքական հետաքրքիր մի դիլեմայի հետ,
իրականացվում է մեր տարածքում ու մենք սաղ մասնագետներով գոռում ղժում ենք, որ պատերազմա գալիս, ես վստահ եմ, որ մեր պաշտպանության նախարարությունը շատ լավ էլ գիտեր, որտեղից է գալիս եւ այլն։ Դու չես կարա մեր պաշտպանության նախարարության արտգործնախարարությանը քեզ գերի վերցնես այս տուպոյ մտքերով։ Դու հիմա պետք է իրանց լսես, բայց հիմա չէ մենակ 2 տարի առաջ դու պետք է լսեիր իրանց։ Եթե դու ունես այս բոլոր տվյալները ու դու գիտես, որ եթե դու այդ տվյալները հանես, դու ես այտենց ասել, ես չեմ ասում, ինչ ջղայնիկ մի դրեք, ձեր Նիկոլը ասել է, ձեր Նիկոլը, ջղայնիկ դնող, քո սրտի Նիկոլը ասել է, որ ինքը ունի MPC փաստարկներ, որոնք եթե ինքը հանրայնացնի, ինքը ներքաղաքական քաոս կստեղծի, կապակայունացնի, ընդ որում հուսահատորեն իր բառերն են Ադրբեջանի ամբողջ եղած չեղածը։ Ու այդ նշանակում է, որ իմ գերագույն գլխավոր հրամանատարը, եթե տենց զենք ունի, որ տենց ոնց ասեմ, Տիխի Իսկանդերը առանց կրակելու Իսկանդերություն է անում, ես դա կօգտագործեմ, որտեվ իմ պնանի մագնեն, իմ փորձագետները, քաղաքացիները եւ այլն, սաղ արդեն են, որ սես դուս ես գալու, արդեն փողոցում ֆանարիկ արդեն գոռում է, որ կյանք վաղը խփելու են։ Ու եթե դու գիտես, որ վաղը խփելու են, դու ինչի՞ չես առաջինը խփում, հա? Պուտին դյադյային ես այսօր զանգել, պատասխանել է, չէ՞։ Պուտին դյադյանը այտենց բան ունի, ասում է, որ փողոցում մտնում ես դրակայի մեջ, ու դու գիտես, որ դրակայից արդեն չես կարա խուսափես, առաջինը դու պետք է խփես։ Դու ինձ կարաս ասես երեք որ քունջու բուճախներ մտել ու դու չկայր, հա? Ու այդ Պետրոսի մոտ, այդ անաչառ Պետրոսը, որ մենակ քո կարծիքը կիսող փորձագետների է բերում, եւ ուրիշ ոչ մի փորձագետ որևէ այլ փաստարկներ չի կարող բերել, միայն փաստարկներ, որոնք փառաբանում են վարչապետի գրողուսև ցավը։ Հա? Այդ ինչից է, որ քո Պետրոսի այդ ռոլիկը միացած չցնցեց մի հատ Ադրբեջանը, ոնց որ քո Perfect TV-ն է 2 տարի ցնցում Ադրբեջանը։ Ու դու խոսում ես հանուն Վազգեն Սարգսյանի, հանուն Մոնթե Մելքոնյանի, հանուն Մովսես Գորգիսյանի, այս ջաջերի բախտ ես եմ տեսել համալսարանում ոնց էր պարտաների արանքով, այս պլինդուսից ներքև էր քո ստվերը, խիչը գնացիր կրվեցիր, ես 90-ականների սերունդ եմ ու սենց եմ խոսալու, որովհետև 90-ականներին էլ Լևոնին հանդուրժեց, մեր գյոզալ ընտիր ընդդիմությունը, մեր սաղ կրված տղեկը ու սաղ մեր մտավորական դասը, հանդուրժում էինք, Терпели, перетерпели, որ հետո սաղին նստացնի բանտ, դաշնակցությունը նստացնի բանտ, այս ինչը իրան դուր չի գալի, այն ինչը իրան էս չի դուր գալիս, Բոլթոնը եկել է էլի նավթի տրուբայ է խոստացել, աշկերը փայլում է 97 թվից, հա, այդ տղեկը որ գնում էին կրվելու, մենք համալսարաններում տեսնում ենք, գալիս էին ուրեմն տարկետում էին, խնդրում որ գնային կռիվ գային, գալիս են էլ քննությունն էլ հանձնում են, կռվի դաշտում էլ նստած սովորում էին, հատկապես Նիկոլ Աղբալյան ջոկատե երեխեքը, մեկը մեկից խելացի, ու որ քո կռուգում այդ մարդկանցից կան Ատենց ճամփա անցած մարդիկ կան։ Ինչ չգնացիր են վաղտ հանուն Վազգեն Սարգսյանի, հանուն Մոնթե Մելքոնյանի։ Գնա մերը արիս իրեմ, ակյանք, քանի ողջ են իրանց դեմ այդ կեղտերը չեք գրում դու Լևոնը։ Այդ ողջ հերոսներին չես կարում անունները տաս։ Ինչ անում, Սասուն Միքայելյան ինչ էր անում այսօր։ Հարգելի պարոն Սասուն Միքայելյան, դուք այսօր ինչ եք անում պարլամենտում։ Հա? Գեներալ Մանվելին չգիտեմ ինչ սարքեցի, գեներալ Մանվելը ապրիլյանի ժամանակ, քանի ժամվա ընթացքում, քանի հոգով արդեն գտնվում էր ճակատում ու թուրքը երբ որ լսում էր իր անունը, հելնում փախնում էր։ Դուք ինչ եք պարլամենտում նստել կաստում շլվարով խոսում, դուք դրա ժամանակը ունեք, ինչի մանդատները վայր չեք դնում։ Հա? Ինչի ես ընդե, երկրապահները ինչի են ընդե։ Ողջ հերոսներ չունենք, ողջ հերոսներին չես կարում իշես, Սերժ Սարգսյանը հերոս չի, թե Ռոբերտ Քոչարյանը հերոս չի, թե Սեյրան Օհանյանը հերոս չի, թե Լևոն Մնացականյանը հերոս չի, թե Վիտալի Բալասանյանը հերոս չի, թե Սամվել Կարապետյանը հերոս չի, ով հերոս չի, ոչ մեկը պետք է դառնային չհերոս, որ դու դառնայր հերոս, որպեսի Բոլթոնը գլուխը չշոյեր ու դու ասեիր, որ դու ինչ-որ բան ես քեզնից ներկայացնում, մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպը չունեցող ժողովրդավարական հեղափոխություն կատարած, հանուն ժողովրդավարության։ Դեռևս 2 օր առաջ քո այդ խորհրդական ոչ խորհրդական քուտիկը վնգստում էր, որ իրանք ժողովրդավարություն հենց բերեն Ադրբեջանին ու Թուրքիային։ Մենք սաղս ապրելու ենք չաղ ու բախտավոր։ Ու այս առաջին օրվանից գոռում է ձեր սաղի տուֆտության ու տափակության վրա, որտեղ ոչ բարով ընկերներս եք եղել։ Դուք տեսել եք Թուրքիայի ու Ադրբեջանի չափը, կուլտուրան, մշակույթը
միտքը ու գործելավոճը, որ տենց ասում եք ընդ ժողովրդավարություն կգա, ու ես տենց պոլեմիկայով եմ խոսում։ Оказывается, իմ խոսելաձևը ագրեսիվ, որ ասում եմ թուրքը գալիս է հայ սպանի, ես ռասիստ եմ, ռասիստական հայտարարություն եմ անում։ Իսկ երբ որ քո կնիկը Մեհրիբան Խանումին նամակ է գրում, հա, ու Էմինե Խանումին նամակ է գրում, ինքը խաղաղասեր է։ Այսօր Ղարաբաղում աչոք է հավաքում։ Որտեղ դուք բոլորդ պետք է միասին կանգնած լինեիք, բոլորդ մեկ հարթակի վրա կանգնած, միասին։ Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ոչ բարով դու, բոլոր Արցախի ղեկավարները, միասին մեկ ճակատ, որ այս քո զոմբլո սմայլիկա չգիտեմ ինչ դնող աննասուն հայվանները սովորեն ինչ բան է պետությունը։ Որովհետև պետությունը դա մի բան է, որը բխում է սահմանադրությունից, որը ունի կոնկրետ քաղաքական եւ գեոքաղաքական նշաձողեր, ինքը գիտություն է 21-րդ դարում։ Ոչ թե Սորոսի խոստացած էշմիսատկի գարուն կգա Յոնջեն հասնի 2050 թվականին սար կգնաս, եթե ոտերիդ մեջ ուժ մնացել կուտես ոչխար կմեծացնես կկերցնես։ Այդպես չէ, այ հենց այսօր պետություն նշանակում է միասնականություն հանուն հայրենիքի, ոչ թե հանուն Նիկոլ Փաշինյանի, ոչ թե հանուն այսինչանի, այնինչանի, հանուն հայրենիքի, որպեսզի ամեն մեկը լինի իր տեղում, վարչապետը լինի վարչապետ, նախարարը լինի նախարար, տաքսի քշողը լինի տաքսի քշող, զինվորը կարողանար զինվորություն անել։ Ու մենք հիմա ոչ թե քո դեմ խոսում ենք, որ քեզ չգիտեմ ես կոմենկոմ, no։ Այ այս մեր հաղթանակից հետո քո բանը բուրդ առնելու, որտեվ այ այն որ դու ունեցել ես այնպիսի կամպրամատ, որը կկանխեր ադրբեջանական հարձակումը իմ երկրի վրա, ու դու դա չես հեռարձակել, դա դու պետքա գաս, քննող հանձնաժողովի առջև կանգնես ու դրա մասին հաշվետվություն տաս։ Որովհետև դու որոշակի պայմանավորվածություններ ձեռք ես բերել այդ վերելակներում, դու գնացել ես զիջումների, դու բոլորի դեմ շինծ ու գործեր սարքելով ու մեր ամբողջ դատական համակարգը արգելանքի բերելով, միմիայն քո ծառայությունն ես մատուցել հակառակորդ կողմին, եւ դա աններելի է, եւ դա քննելի է, եւ դա քննվելու է։ Սահմանադրության ողջ ոգով, ոչ մեկ ձեր թավիշից հանկարծ չօգտագործի այն հանգամանքը, որ այս շատ լուրջ կուսակցությունները, շատ լուրջ գործիչները այսօր մորատորիում են հայտարարում հանուն հայրենիքի, ոչ թե հանուն քեզ Նիկոլ, ու քո շահից բխում է, որ դու եւս հանուն հայրենիքի իրենց միանաս եւ հանուն հայրենիքի բոլորդ միասին կանգնեք։ Ոչ թե կանգնես ամբյոնից հավայի գոռաս, որ դու պատրաստ ես զոհվելու կարիք չկա։ Քեզնից պահանջվում է լինել վարչապետ։ Զոհվելու համար կան մահապարտներ, կան մարդիկ, կան հայրենիքի ծառաներ։ Իրանք չեն մահացել, ու մենք ունենք կենթանի հերոսներ, ողջ, մեր հետ, մեր կողքին։ Չփորձես քո այդ կախարդական փայտիկի պես ինչ որ հերոսի նոր կոնցեպտ ստեղծել։ Չփորձվես առհասարակ։ Նայեր դաշնակցությանը, նայեր ՀՀԿ-ին, նայեր բոլոր տղամարդկանց, որ գնում են մարտի, ու ինձ ցույց տայր քո ԼԳԲՏ-ներին, քո ՔՊ-ի գրասենյակներում քանի հոգի էր գալիս կամ ձեր աղանդավորականները։ Որն է լավ մեր հայրենիք, որն է մեր երգիր, որն է մեր երգիրը, այսօր էր հիշել պարլամենտում ակլոր էր կտրել, ու էլի չէր ստացվում, այս ինչ խոսք ես ասել, հլը տեսնենք, իր ամբողջ ելույթը այսօր կարելի է ներկայացնել, ինչպես ասել լիքը բան ոչինչի մասին, առանց որևէ պատասխանատվություն կրելու, էլի վրայից մաքրում էր, էլի վրայից, в общем, այս վիճակն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ԱԺ հատուկ նիստի ժամանակ հայտարարեց, որ չկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել։ Եվ չկա հաղթանակ, որը նախ քո հոգում եւ մտքում չի ծնվում, չկա հաղթանակ, որը չի ծնվում յուրաքանչյուր անհատի մտքի եւ հավաքական գիտակցության մեջ։ Եկեք պայմանավորվենք մի բան, ինչի՞, ես ընդեղ եկել եմ քո հետ պայմանավորվեմ, այս վարչապետի խոսքը, հա, հաղթանակը չի ծնվում, պարտությունը չի ծնվում, այս չես խոսում, դու ձիու վրա նստած չես, սա հին ժամանակները չեն, դու Տիգրան մեծը չես, ու մենք բաց դաշտում պարսիկների դեմը չենք, սա 21-րդ դարի պատերազմ է, սա 21-րդ դարի կանոններ են, ու 21-րդ դարի կանոններով թշնամիքը շախի մատ արել քաղաքական առումով, ռազմականը քո ձեռի տակ չի,
Ու դու այսօր որպես վարչապետ, եթե որոշել եք գնալ ազգային ժողով, չնայած դրա կարիքը չկար, այդ ազգային ժողովի կապիկությունների, որտեվ դուք եթե որոշել եք ռազմական իրադրությունը հայտարարում եք, գնում եք տուն։ Այդ ինչ մի ծափահարություն էր, Արցախում զոհեր ունենք, էդում եք ծափ տալիս։ Ինչին եք ծափ տալիս։ Դուք ձեր կորոնավիրուսի զոհերից հետո ծափ տալու вообще տեղ ունեք։ Այս պատերազմից ծափ տալուց տեղ ունեք, հատկապես դուք, հատկապես ես ԿՊԻ-ին եմ սա այս հարցը տալիս, որովհետև ձեր ամբողջ քաղաքական ճանապարհը երբևէ բանակում չծառայելով, երբևէ հայրենիքին չծառայելով, ոչինչ չանելով, միշտ ցույցեր կատարել, ցույցեր անցկացնել, ոչ ազգ, ոչ ընտանիք, ոչ պետություն, ոչ բանակ, այս մարմինը իմն է, ես չպետք է տղա ունենամ, որը գնա բանակ, այս կառավարությունը միլիտարիստ է, Ադրբեջանը չի կարողանում ավելի ուրիշ ձևով խոսել Հայաստանի հետ, որովհետև Հայաստանի իշխանություններն են վատ, սա Նիկոլ Փաշինյանի թեզերն է, ով որ սմայլիկ ջղայնիկ է դնում, այդ ձեր հայվանի ռոժին եք դնում, իշքան դնեք ինքը հայվան է դառնում իմ լայվում, չեք ուզում հայվան ասեմ, մի արեք այս բաները, այդ դու ես ասել, չէ, որ դու եկար քո թավիշով առաջին աննախադեպ հայտարարությունը արեցիր տոնը փոխեցիր, որովհետև դու մտածում էիր, որ Ադրբեջանը չի կատարում որևէ այլ որակի բանակցություն, այլ միայն պատերազմի սպառնալիքի ուժով է խոսում, որովհետև մեր ձյաձյաները այնքան կավառնի վատ բռնապետներ են, չեն թողնում խեղճ Ալիևը, որը սենց շատ ժողովրդավար է, ուզում է սենց հայերի հետ լավ ապրի, քիրվայություն անի, բայց Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը չեն թողնում, որ ինքը լավ խոսա մեր հետ, չեն թողնում, արգելել են, բգից բռնել բաց չեն թողնում։ Դա էր ԿՊԻ կոնցեպտը, ու դուք ամեն օր փողոց էիք փակում, էլեկտրիկ Երևանի ժամանակ, չգիտեմ տրանսպորտի փող հայկոներով, մայկոներով մուրալու ժամանակ, չգիտեմ ինչի ժամանակ, Սասնա ծռերի հետևից թրթուրների պես, քորերի պես ընկնելու ժամանակ, էդ էիք գոռում, որ մերոնք են մեղավոր, որ Ադրբեջանը մենակ սպառնալիքի լեզվով է խոսում, այսօր դու կանգնել ես ամբիոնում ասում ես, որ Ադրբեջանը տարիներ շարունակ մեր հետ խոսացել է սպառնալիքի լեզվով, հրեաների ասած մազլ թով ախպեր, կամ էլ արաբների ասած մաբրուկ, հասավ վերջապես, բայց ուշ հասավ, Թուրքը միշտ անույն է եղել, քո սաղ գրած հոդվածները, քո սաղ թիմի խոսքերը, միշտ եղել է կա ուրիշ թուրքը, այդ Աննան է քխ ու փիս, որ ասում է չէ թուրքը սենց ունենց է, Աննան ձեզ դրել է Սիրիայի պատմությունը, այս սենց ոնց ասեմ, տերև բացատրում ես, որ հետո քո հետ է գալու, պատմում է, որ չի կարելի ռուսից հեռանալ, պարսիկից հեռանալ, որովհետև Ադրբեջանը թուրքը միանում է, եւ որ Ադրբեջանը թուրքը միանում է, ինքը ուզում է հայ խեղդի, ինքը որ հայ խեղդում է, ինքը ուզում է աչոք հավաքի այդ տարածաշրջանում, ՆԱՏՕ-ին բերին դե գցի, Ռուսաստանի վատություն անի, էլի կենտրոնական Ասիայում պանթուրալիզմ ստեղծի, հա, հիշում եք, այն վաղ գալիս մայլիկներ եք դնում։ It's not funny anymore, is it? Ու պետք է կողել ձեր կոկորտը այս ամեն ինչը, որովհետև պետությունը ինքը պետք է մասնագետների կողմից կառավարվի, մարդիկ պետք է աշխատեն, ունդեղ կան այդ մասնագետները, ում դուք հանեցիք, այդ պոակներում էլ կային, Պաշտպանության նախարարության հատուկ հետազոտական կենտրոնում էլ կային, ԱԳՆ-ում, բանակում ինչ մարդկանց, ինչ գեներալների անընդհատ ասեղների վրա պահեք, անընդհատ չգիտեմ ինչ մակունցը թարախ հայացքով ինչ որ հայտարարություններ, ինչ որ մի հատ Ռամբուլ հելնի խոսքի Ռոբերտ Քոչարյանի անցած ճանապարհի մասը չէ՞ բեշություն ասի։ Ով եք դուք արա։ Դուք այսօր ազգին պետք է լսեք, այս 14 կուսակցություններին դուք այսօր իրանց պետք է գաք ասեք, մենք սխալ ենք, դուք ճիշտ եք։ Ու դու կանգնել ասում ես Ադրբեջանը երկար տարիներ մեր սպառնալիքի լեզվով է խոսել, դու քո հոդվածները կարդացել ես։ Դու երբ որ կորոնավիրուսը արդեն Հայաստանում անցնում էր, ու դու քո հանրահավաքներ այոյի անում, ու դու գնացել էիր Մեղրի ու մարդիկ վարակվել էին այդ ժամանակ։ Դու հիշում ես ինչ էիր ասում հրապարակում կանգնած։ Դու խնդացիր նախկինների ԵԱՆՄԹ դիվանագիտության վրա։ Ու ասացիր, որ իրանց հետ էր, որ Ադրբեջանը սենց էր խոսում, իսկ այդ սենց է խոսալու։ Այսօր կանգնել ես ասում ես, չի, оказывается, Ադրբեջանը միշտ է սենց եղել։ Դա նշանակում է, that a man of honor, հա, պատիվ ունեցող մարդը, արժանապատվություն, ոչ թե հպարտ, դատարկաբան, պարոտախոս մարդ, այլ արժանապատվություն ունեցող մարդը, կզանգի Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, ու կասի ներողություն, որ ես դες ասել եմ, որ թուրքը ժողովրդավար է ու լավն է, ու միակ պատճառը, որ ինքը չի կարող խոսել լավ Հայաստանի հետ, հա դուք եք եղել։ Ու Նիկոլ ջան, քո այդ հայտարարությունները, որ դու անում էիր, դու պատկերացնում ես ինչքան նման է Թուրքիայի նախագահի Էրդողանի արած հայտարարությանը ՄԱԿ-ում, Հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու ճանապարհի միակ եւ գեր խոչընդոտը Հայաստանն է։
Դու ես այս թեզը առաջ տարել, Հայաստան չէ, դու ասել ես Ղարաբաղյան կլանը, որը օգտագործվել է թուրք-ադրբեջանական ամբողջ լոբինգում եւ Իսրայելի լոբինգում մինչեւ այս վերջին օրերը։ Այնպես որ դու մեր ռազմական ու դիվանագիտական հաջողությունները անտեսել ես, դու առհասարակ անհաղորդ ես եղել այդ հաջողություններին, դու որևէ ձև չես ուզեցել դրան մասնակից լինել կամ գոնե ոտքի տակ չընկնել չխանգարել, այլ դու օգտագործելով գունավոր հեղափոխությունների գլխավոր գործիքակազմ սպառազինություն հրետանի կոչվող ինֆո պատերազմի գործոնը, դեղին քաղաքական մամուլը, կեղծ լուրեր տարածելը, դու շիլափլավ ես արել ճիշտը ստի հետ խառնել ես եւ ներկայացրել ես այն օրակարգը, որը վերջի վերջո ծառայել է թուրք-ադրբեջանական այս օրակարգին, որը այսօր արդեն միացյալ ուժերով չոքած է մեր բկին։ Ու ես սա չեմ մոռանալու, ու ոչ ոք սա չի մոռանալու, որ դու պետք է միանաս այն ընդդիմությանը, որը ճիշտ գործելակերպ է ունեցել եւ Թուրքի մինչեւ ուղնու ծուծը, մտածելու ձևը, գործելակերպը սաղ գիտի, այս ընդդիմադիր բլոկում դու չես հանդիպի մեկին, ով Վաշինգտոնում Ադրբեջանի դեսպանի հետ գինի մինի է խմում, իրանց տուն է գնում, այցեր է կատարում, օպերատիվ հեռախոսակապի մեջ է այդ դեսպանի օրթաղների հետ բակվում։ Չես տեսնի։ Հա? Ու եթե կա ռազմական դրություն նշանակում է, որ ցանկացած ապազգային գործունեություն, ինչը նշանակում է օտար կառույցների կողմից ֆինանսավորվող մամլո միջոցներ, օտար կառույցների կողմից գրանտներ ստացող ՀԿ-ներ եւ օտար մարմինների ծառայող ՀԿ-ականներ, իրանք բոլորը ցանկացած հակահայկական արտահայտության վերնագրի համար պետք է ԱԱԾ-ի կողմից ենթարկվեն քննության։ Այդպիսին է ռազմական դրության օրենքը։ Եվ գենշտաբի ղեկավարը պետք է այդ ամեն ինչով զբաղվի, ու մեր բանակը։ Ու դու որ ստեղ ասում ես, եկեք պայմանավորվենք մի բան, ինչ է լինի, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչի, եւ ինչ է լինի, մենք չենք դադարի քայլել, չենք դադարի ընթանալ, այս քայլելուց հետո դու պաուզա տվեցիր, որովհետեւ այդ քո քայլել բառն էլ ես էլի ապականել, դու էլ հասկացար ինչ աբսուրդ ես ասում, ու որ ստեղ դու եկել ես ինքդ քո օրակարգը փրկելու։ Ինչի չես պարտվել, դու դա Թուրքին ես ասում, թե դու դա ասում ես ձեր ԿՊ-ին, որ ինչ էլ ուզում ա լինի, դուք չեք պարտվել, դուք պարտված եք։ Այն պահից, որ դուք հապկից հեռացրեցիք Խաչատուրովին, դուք պարտված եք։ Որտե նույնիսկ Խաչատուրովի հետ խնդիր ունեիք, դուք չունեիք պլան B, ըստ որի մենք կարողանում ենք դիվանագիտական այն նույն դիրքը գրավել, որը մենք ունեինք Խաչատուրովի ներկայությամբ այդ կառույցում։ Ու խնդրում եմ Մոսկվայից տարատեսակ, ուրեմն Թավշի համար հրապարակներում գոռած կամ հավատացած կերպարներ, ովքեր հպանցիկ միջազգային հարաբերությունների ինչ-որ ֆակուլտետի կողքով են անցել, դուք խնդրում եմ նախ ինձ մեսեջ գրելուց դույով չխոսակ, եւ երկրորդը երբեք ինձ խրատ չտաք, թե իբրև թե դուք այս քաղաքական խնդիրներում ինչ-որ ինֆորմացվածություն ունեք։ Այն ինչ որ ձեր կոչվում է wishful thinking, այն ինչ որ դուք երազում եք, նույնը չէ, ինչը որ կարելի է ստանալ հաշվի առնելով գեոքաղաքական իրողությունները։ Եվ չի կարելի որևէ գործիչից սпасել սրբերի, չկան սրբեր։ Եվ դուք Նիկոլի հետևից գնացել եք ասելով, որ ինքը սուրբ է, ու հիմա հիասթափվում եք այդ սրբից։ Ինքն է պետք է ինչ-որ սրբության level անընդհատ պահի։ Դրա համար սուտ ստի վրա, դուք իրան վատություն եք անում։ Ես 100% գիտեմ, որ դուք չունեք այն բազան տվյալների, որին տիրապետում եմ ես, որովհետև ես 2 տարի ամեն օր մենակ սրանով եմ զբաղվել, իսկ դուք չէ, դուք ցերեկը գնում եք ծիրան միրան եք ծախում, իրիկուն ասում եք, որ դուք закончили факультет, не знаю чего։ Okay? Պետք չի տենց։ Վուպնդրոշներ պետք չի, պոնտեր պետք չի, հայրենիքն է պետք պաշտպանել, ու вообще ինձ պետք չի գրել։ Ուզում եք գրել, թուրքերին գրեք, ռուսական խմբերում կամ գնացեք Ղարաբաղ կռվելու։ Իմ հետ կռիվ չկա, դուք իմ համար թշնամի չեք, ես էլ ձեր համար թշնամի չեմ։ Իմ խոսքերից եթե դուք վատ եք զգում, այդ որովհետև փաստերը ասում են այլ բան, քան այն, ինչը որ դուք մտածել երազել եք թեկուզ եւ ճիշտ նկրտումներ ունենալով ձեր հայրենիքի մասին։ Ուրեմն չենք դադարի ընթանալ, չենք դադարի պայքարել, հանուն մեր ազգային հաղթանակի, հանուն Հայաստանի հաղթանակի, հանուն Արցախի հաղթանակի, հանուն հայ ժողովրդի հաղթանակի, կիկիկի, կոկոկո, գուրու, կուակուա։ Այս ինչ կիկիկի ցավը տանեմ, այս ինչ հանուն, այս ինչ հաղթանակ, այս ինչ ես խոսում։ Ինչ հաղթանակ։ Այն вообще ոչ մի բանից բեխաբար օրեր կամուֆլյաժ հագնում հելնում գնում սահմանները ֆրֆռում ես, այսօր դու Արցախում չես։
Դու այսօր Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ միասին չես, Վազգեն Մանուկյանի հետ միասին չես, Արթուր Վանեցյանի հետ միասին չես, Դաշնակցության հետ միասին չես, Մակունցի հետ ես միասին, because Makun speaks a very interesting form of English, through which unexpectedly so she stands in the National Assembly Hall and starts to speak in English, explaining what is the Karabakh conflict. She forgets the name Artsakh, and because she's speaking to the international community, she corrects herself by saying not Artsakh, but Karabakh. Այս անասունություններով զբաղվելու ժամանակ ունեք դուք։ Դուք կանգնեք ամբիոնում նախկիներից խոսակ ու չգիտեմ ինչեր անեք։ Արցախում մարդիկ այսօր ապաստարաններում են ռմբակոծություններից պաշտպանվելու համար։ Արցախում այսօր մարդիկ են զոհվել։ Դուք ազգային ժողովում ծափահարություն party եք կազմակերպել։ Արցախում այսօր մեր զորքը առանց ընդմիջման թուրք, ադրբեջանական ու նայոմնիկների բանակների հետ ակռվում։ Դու ամբիոնում կանգնել ես իկիկիկ ես անում։ Ինչ իկիկիկ արա, կիկոլիկ, ինչ իկիկիկ արա։ Դու առանց պաշտպանության նախարարի ուղեկցության ոչ մի գրողոսև ջանդամում չերևաս ու չխոսաս։ Ու կասեսեն ինչ-որ պաշտպանության նախարարության ու ԱԳՆ-ի Դաբրոյով է գալիս։ Որտև ռազմավարությունը իրաց ձեռն է, ոչ թե 29 տարեկան ազգային անվտանգության ծառայության քյարաուշ շեֆի։ Դա էլ է, չէ՞ ճակատ, հարգելի տղամարդիկ, որ գնում եք կռվելու։ Ախր էդ ԱԱԾ-ն էլ է, չէ՞ ճակատ։ Սահմանադրական դատարանն էլ է, չէ՞ ճակատ, էդ է, չէ՞ սահմանը, էդ էինք ասում։ Ու հանկարծ ազգային ժողովում հիշում են Սարդարապատ ենք ունեցել, են մեկը դաժե Արայք Հարությունյանը, Արայք, what's his name, Հարությունյան չի, Հարությունյանը, ազգային ժողովի նախագահը, են որ սենց հաշիշի մասին հետաքրքիր պովեստներ էր պատմում, հասավ Բաբելոն, քիչ է մնում ասել, որ Հայկի սերունդն ենք, ջոգեց, որ իրանք այդքան էլ Հայկի սերունդ չեն, իրանք հենց Բաբելոնի աշտարակաշինարարների կոչով էլ եկել են իշխանության, Շարմազանովի դեմ էլ արշավ էին կազմակերպել, որտեղ Շարմազանովը ասում էր մենք հայկն ենք, իրանք բելը, մենք չենք կարա իրար հետ ապրենք։ Մենք պետք է իրանց հաղթենք, մենք հաղթել ենք, մենք պետք է ֆիքսենք այդ հաղթանակը ու վсё, սահմանները ֆիքսենք, նորմալ ապրենք։ Հասակ Բաբելոն, Ասորեստան հիշեցին, չգիտեմ ինչ։ Այդ սաղ, որ պատմում բացատրում ենք, այսքան պատմաբաններ, այսքան չգիտեմ ինչներ այդ կրթության չափորոշիչներից նստեցի սա հայոց պատմությունը զս մի հատ էլ թափով սենց անցան։ Ամբողջ ամառ դուք ընդեղ չեք, բացակայեք, այսօր եք հիշել։ Too little too late, ֆիքսեք սա։ Ու սա ոչ թե պարտությունա քո կուսակցության, այս քո մասին չի խոսքը։ Հասկանում եք, դուք ձեր կուսակցության մասին եք այսօր մտածում, ախմախներ։ Մեր հայրենիքը չի կարա պարտություն կրի։ Ու մեր հայրենիքի հաղթանակի տերը մենք ենք, դուք չունեք այդ մենաշնորը։ Բոլոր ձյաձերն են, չունեք դուք մենաշնոր։ Դուք չեք կարա ասեք, սաղ հեչ, մենք մեջ։ Հերիքը ձեր քայլոյությունը, հերիքը ձեր քայլ արշավը, այդ որ տենց քայլում եք, մենակ դուք եք, մենակ դուք եք, մենակ դուք եք, ուրիշ մեկը չկա, ուրիշ չգիտեմ ինչ չկա, դուք նոր, դուք չկա այդ բանը։ Մենք այս ամբողջական տերորին մեր դեմ միայն կարող ենք դիմակայել բոլորով միասին, դուք ով եք, որ մի հատ այտենց առանձին քունջով հավաքվեք ազգային ժողովում, այնտեղ 14 հատ եկա կուսակցություն, զորահավաքներ, Հրանտ Մարգարյանի հրաշալի ճառը, դուք տեսնում եք գեներալները ինչպես են խոսում, Խաչատուրովը արդեն ճակատում է գտնվում, այն Խաչատուրովը ում դու ստորաբար, այն Բեղլոյի ձեռով քաշ էր տալիս ազգային ժողով ու սուտ պատմություններ գրել քո կնգաթերթում, Որյանը պատերազմը սկսած ժամանակ ինքը բիլիարդ էր խաղում։ Դե գնա կողքը կանգնի, դու էլ ես բիլիարդ խաղում, այսօր ես բիլիարդ խաղում ազգային ժողովում, պինգ-պոնգ ես խաղում, էշեշ դուս ես տալի, ում է պետք է դուս տվոցին։ Մի հատ է չտնանք այդ գորալով, մորալով, մեր վրա է գորում, արա զանգի օրտաղիտ օպերատիվ կապը չի աշխատում։ Եթե այս Ամերիկայի բեմադրությունը չի, ձեր երկուսիդ խաթր համարել, որտեղ երկուսիդ տակից էլ հատորը գնում է։ Էնի խապեբա սուտասան մարդասպան ազգային պրոգրամասնություններ ճնշող դեսպոտա, օֆշորային եսիմ ինչ հաշիվներով կնիկդ լսեր չոքերը կթուլանար, կամ էլ երևի տվել են արդեն թուլացել է, տենց մի ռես անցել է այդ դոզան։ Դու էլ պարքևը վճարների ասեղի վրա նստած, էշեշ դուս ես տալիս են ինչ-որ ամերիկյան դեսպանատունը կողում ակո մարդկանց ձեռը, ու կոնգրետ մեզ ծախում ես թուրքերին հանուն Ամերիկայի տրուբեկի դարդի։ Երկուսի տակից էլ հատորը գնում էր, հասկանում ես, ես ուզում եմ հասկանամ ինչ է կատարվում ստե։ Ու այսօր Պուտինը քո զանգին պատասխանել է։ Պուտին ձյան քեզ չի սիրում կյանք։ Մի կամ դու ինչ էլ խոսաս ուրել գնաս ինչ էլ անես։ Այսպես Տոնոյանը ոնց ասի, ինչ ասի, այտենց է խոսալու ես։ Հա?
Կամ էլ քեզ ոնց ասեմ, միակը չես դու ես աշխարհում, ու որ տենց հելնում ես ազգային ժողովից, էշ դուս ես տալիս, չի նշանակում, որ հայրենիքը քոնն է։ Հայրենիքը բոլորինս է։ Չփորձվեք այդ ձեր դասալիքների դասակով հաղթանակը վերցնեք, դարձնեք չուլուփալաս, ոնց որ Լևոնը վախտին արեց։ Ու ոչ մեկ այդ ձեր չուլուփալասական դարդից չի գնալու բանդ։ Դուք հələ փորձվեք դաշնակցության կամ ՀԿ-ի կամ Արցախի որևէ ստորաբաժանման կամ որևէ գեներալ դեմ ինչ-որ բան անեք։ Որտեվ այս այդ 90-ականների են խեղճ ու կրակ զանգվածը չենք մենք։ Մենք արդեն 21-րդ դարի շատ խելամիտ քաղաքացիներ ենք։ Հպարտ չենք, խելամիտ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի исключительно կյանք։ Ես էլ իմ սահմանադրությունն եմ սիրում, քեզնից շատ հասկանում ես, դու իմ համար ոչ մի բան ես, դու իմ համար այդ սահմանադրության միջոցով պաշտոնավարող անձ ես, որը պետքա ներկայացնի իմ այն շահերը, ըստ որի ես շարադրել եմ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ ոչ մի եղբայրություն, Սփյուռք, Հայաստան, Արցախ, ռազմավարական եռամիասնություն, բոլոր ճակատներով, մշակութային, պատմական, լեզվական արտաքաղաքական եւ ներքաղաքական սկամ բան, էդ եմ ուզածը, այս մի քաղաքացին էլ վարչուստյա չի է։ Ես վարչուստյա չեմ, ինչ ասես ՀԴՄ կտրես լավ ես ապրելու, նո ես լավ կապրեմ, եւ որ ադրբեջանցին ու թուրքը իրար հետ միացյալ որևէ բան չեն անում, ես այդ տեսակի քաղաքացի եմ, ու ես վարչապետներից մեկն եմ, չէ՞ կյանք։ Իմ ուզածն էլ էս է, իմ ուզածը պետք է անես, որտեղ իմ ուզածը մեծամասնությունն է։ Դաժե ՀԴՄ կտրող այդ վարչուստյան ինքն էլ է այդ ուզում։ Ինքը չի գիտի, բայց ինքը դրանից ուզում է, որտեղ ինքը չունենա, ինքը ստիպված թուրքերեն է սովորելու, որ տոլվեն պատի թուրքերեն ծախի։ Հասկացա՞ր։ Այսքանը, ուրիշ ավելորդ բան չեմ ասում։ Այս իմ երևի ամենա light քլունգն է եղել։ Հանուն հայրենիքի հաղթելու ենք։ Ես կանգնած եմ բոլոր մեր զորավարների, գեներալների կողքին, կանգնած եմ ցանկացած մեկի կողքին, ով կանգնած է հանուն հայրենիքի։ Եվ հայրենիքը Նիկոլ չի։ Հայրենիքը որևէ անձ չի։ Հայրենիք is an idea, որը պետքա պետություն սարքել, ոչ թե ցեղը, որը ապրում է գեղում, այլ ազգը, որը կապրի ամուր ու կուռ պետությունում։ Ու վայը եկե տարելա իմ սաղ, ոբշե մտքերի վայը եկե տարելա ցանկացած քփշնիկի, որ կփորձի աժիում կամ որևէ տեղ քուչում կանգնել ու իմ բառերը օգտագործելով աճոք հավաքել։ Սաղիդ նայում ենք, սաղիդ գիտենք, ով որտեղից ինչա կոպի անում։ Մերսի շատ, հարգելի արցախցիներ ջան, ձեր սրտին մեռնեմ, հարգելի բանակ ջան, հարգելի զինվորներ ջան, աշխարհազոր ջան, խոնարհվում ենք ձեր առջև, այստեղ կանգնած ենք, ձեր թիկունքին կուռ կանգնած ենք, ու կասկած չունենք ձեր հաղթանակում, ու խոսք ենք տալիս, որ ձեր հաղթանակը մենք այնպես կամրապնդենք, որ օծն իր պորտով, ծիտն իր թևով, մեկը կասկածի տակ չի դնի ձեր հաղթանակը, ոչ մեկ, այսքանը, ես ձեզ շատ եմ սիրում, բարի, խաղաղ, ուժգին գիշեր բոլորիս, սաղ մերնա, սաղ, պաչիկներ, հաջողություն։